Ասդարվա ընթացքում օրակարգում ունենք ուրեմն կատարված աշխատանքների վերաբերյալ զեկույց, բանաձևի քննարկում, բյուջեի կատարողականի հաստատում և հաջորդ տարվա բյուջեի հաստատում և այլ հարցեր, կան այլ առաջարկություններ, այլ առաջարկություններ չկան, կարող ենք հաստատել օրակարգը այսօրվա, հաստատեցինք։ Ինչ վերաբերում է ուրեմն ՍԻՄ կուսակցության կատարած աշխատանքներին անցնող տարվա ընթացքում, ապա ես կարող եմ վստահաբար ասել, որ մեր կուսակցությունը Հայաստանի քաղաքական դաշտում ամենաակտիվն էր և ամենաարդյունավետը գաղափարախոսության և քաղաքական ծրագրերի ներկայացման տեսակետից։ Աշխատել են կուսակցության կանոնադրական բոլոր մարմինները։ Մենք արել ենք, արդեն ասեցի, մեկ ներկայացուցիչների խորհուրդ, սա երկրորդն է տարվա ընթացքում, նախագահության բազմաթիվ նիստեր են արվել և մշտապես հետևել է նախագահությունը ուրեմն քաղաքական զարգացումներին և ուրեմն անդրադարձել այդ քաղաքական զարգացումների արդյունքում մեր կուսակցության անելիքներին։ Մշտապես կանոնավոր կերպով աշխատել է և կենտրոնական գրասենյակը և Չարենցավանի ուրեմն գրասենյակը կուսակցության։ Մշտապես տպագրվել է թերթը, աշխատել է կայքը, աշխատել է իրավունք թիվին, այդ առելի ծավալի հոտվածներ են տպագրվել, առելի ծավալի հեռուստա նյութեր են պատրաստվել և ուրեմն կայքում տպագրվել են բազմապիսի լուրեր և նյութեր, որոնք ներկայացնում են մեր գաղափարախոսությունը, կուսակցության գործունեությունը, կուսակցության ծրագրից բխող գործընթացները։ Աշխատել է գովազդի բաժինը, ապահովելով ուրեմն թերթի և կայքի ֆինանսական մասը։ Աշխատել են ուրեմն մեր կուսակցության մարզային կառույցները, մշտապես կապ պահելով կենտրոնական գրասենյակի հետ, կուսակցության նախագահի, փոխնախագահի հետ։ Ցավոք սրտի գիտեք, որ սոցիալ-տնտեսական պայմաններում շատ կուսակցականներ նույնպես ստիպված են եղել իրենց ընտանիքները ապահովելու համար մեկնել Հայաստանից և մենք այս առումով ունենք այսօր հարգելի բացակայողներ մեր նիստից։ Նպագրվել են մեր իսկ կուսակցության գաղափարախոսությունը ներկայացվող կուսակցության նախագահի, փոխնախագահի, նախագահության անդամների հարյուրավոր հոդվածներ, հարցազրույցներ, ելույթներ, այդ թվում ես ունեցել եմ ելույթներ մի շարք կոնֆերանսներում, որոնք կազմակերպել են Հայաստանում մի շարք կազմակերպություններ։ Հանդես ենք եկել հեռուստա հաղորդումներով, մասնավորապես բավականին, երևի դուք կհամաձայնեք, բավականին ուրեմն ժողովրդականություն է վայելում մեր հեղինակային, իմ հեղինակային հաղորդումը, ուր պատիրիկունը, որով որ բավականին դրական արձագանքներ են ստանում և այդտեղ ներկայացնում են կուսակցության դիրքորոշում ամեն շաբաթ, հիմա առաջ մի փոքր ավելի քիչ էր, ուրեմն մեծ-մեծ ընդմիջումներ են կան, հիմա ամեն շաբաթ սկսել ենք և այդպես եք շարունակենք։ Եղել է այս Արցախ,
եւ Սյունիք, որի ընթացքում ուրեմն հանդիպել ենք մի շարք ղեկավար անձանց, Արցախի նախագահի հետ ենք հանդիպել, հանդիպել ենք ուրեմն պատգամավորների հետ, ինչպես իշխող, այդպես էլ ընդդիմադիր, հանդիպել ենք ազգային ժողովի նախագահի հետ, այնուհետև մեկնել ենք Կապան, պատվիրակության մեջ էր նաև նախագահության անդամ Աստված Ատրյանը, և ուրեմն Կապանում հանդիպել ենք Կապանի քաղաքապետի հետ, այնուհետև ուրեմն հանդիպումներ են եղել Սիսիանում, և իհարկե մենք ուրեմն և մի կողմից ասել ենք մեր պատկերացումները ստեղծված իրավիճակի մասին, մյուս կողմից լսել ենք մեր ուրեմն ընկերների այն խոսքը, որը որ կարևոր էր, որպեսզի պատկերացնենք այդ Սյունիքում և Արցախում ստեղծված իրավիճակը։ Միջազգային գործունեության վերաբերյալ կարող եմ ասել, որ նույնպես կուսակցության կողմից կատարվել են շատ կարևոր աշխատանքներ, մասնավորապես մենք, եթե հիշում եք, շատ կազմակերպված ձևով նպաստեցինք Ղրիմի օրերի անցկացմանը Հայաստանում, ընդունեցինք բարձրաստիճան պատվիրակություն Ղրիմի երկու փոխվարչապետների գլխավորությամբ, ես ինքս մասնակցել եմ մի շարք միջազգային կոնֆերանսներին, ներկայացրել եմ մեր կուսակցության գործունեությունը։ Բացի այդ, վերջի շրջանում շատ ակտիվ էին հյուրերը քաղաքագիտական, ռուսական քաղաքագիտական շրջանակների կողմից, և ուրեմն այստեղ են եկել և ուրեմն Մոսկվայի, Եկատերինբուրգի, Սանկտպետերբուրգի մի շարք ուրեմն քաղաքագետներ, շատ հայտնի այդ ուրեմն իրենց երկրում, որոնց հետ եղել են հանդիպումներ և որի ընթացքում նույնպես եղել են մտքերի փոխանակում։ Այդ ամենը նաև արտացոլվել է մեր լրատվական բլոկի աշխատանքի մեջ, մասնավորապես եղել են հարցազրույցներ իրենց հետ Իրավունք TV-ում, և մարդիկ ուրեմն տեղյակ են այդ ամենի մասին։ Ընդհանուր առմամբ, չմտնելով մանրամասների մեջ, կարող եմ ասել, որ կուսակցությունը, ի տարբերություն շատ-շատ այլ կուսակցությունների, կարողանում է ամեն օր հայտնել իր դիրքորոշումը, իր քաղաքական խոսքը ասել այս կամ այն իրադարձության մասին։ Այսօր շատ ուրիշ կուսակցություններ կան, ովքեր թվում է, որ ավելի քանակով շատ են, ավելի հարուստ են, ավելի շատ գրասենյակներ ունեն, բայց ամեն օր ասել քաղաքական խոսք կամ չեն ուզում, կամ չեն կարող։ Եվ ստացվում է կուսակցությունը կա, բայց քաղաքական միտքը բացակայում։ Իսկ իմ կարծիքով կուսակցության ամենակարևոր գործը դա քաղաքական միտքը, իր քաղաքական պատկերացումները ժողովրդին ներկայացնելն է և ժողովրդին իր հետևից, այդ քաղաքական մտքի հետևից, և ոչ թե ուրեմն աթոռի կամ պաշտոնի համար ուրեմն կազմակերպելն է։ Այս առումով, եթե մենք կուսակցության առաքելությունը դիտում ենք այս ուրեմն ծիրի մեջ, ապա կարծում եմ, որ սին կուսակցությունը բոլոր կուսակցություններից ամենաակտիվն է, որովհետև ամեն օր, երբ որ մենք տպագրում ենք Իրավունք թերթը և վրեն դրված է մեր կուսակցության զինանշանը, որը նշում է, որ թերթը հիմնվել է և ընդհանուր առմամբ, թեև մենք բազմակարծիքություններ ենք ապահովում, բայց ընդհանուր առմամբ ներկայացնում է կուսակցության դիրքորոշումը, այս առումով ՍԻՄ կուսակցությունը ամենաակտիվ կուսակցությունն է, որը համապատասխանում է կուսակցության դասական պատկերացումներին։ Դաշնակը, որովհետև մենք ունենք թերթ, որը շատ կուսակցություններ չունեն,
թեև իրենց ֆինանսական հնարավորությունները ներում են թերթ ունենալը, բայց մենք ունենք թերթ, որը որ ապահովում է, այո, մեր գրավոր խոսքը, գրավոր խոսքը։ Իսկ գրավոր խոսքը այսօր, նայեք, էլեկտրոնային միջոցներում կարող ես խոսք ասել, բայց դա կարող է ջնջվել, կարող է կորել, կարող ես փոխել, բայց տպագիրը երբեք չես կարող փոխել, մնում է դարեդար գրադարաններում, մարդիկ դարեր հետո կարդում են։ Այսքանով ես ուզում եմ ավարտել զեկույցս, որը վերաբերում էր ՍԻՄ կուսակցության ընթացիկ տարվա գործունեությանը։ Եթե կլինեն հարցեր կամ առաջարկներ, խնդրեմ։ Չկան հարցեր։ Ընդունենք գիտության կուսակցության նախագահի զեկույցը Աշոտ ժամանակաշրջանի վերաբերյալ, ես առաջարկում գնահատենք գերազանց աշխատանք։ Ну, գերազանց եթե գնահատենք ճիշտ չի լինի, ոնց։ Քիչ ասեմ, որ ավելի շատ։ Որտե՞ղ միշտ ավելի շատ կարելի անել։ Երկիրը։ Հա։ Երկիրը միշտ կապացնի։ Երկու բաց երեքով միշտ չէ ավելի ժամեր շատ ասնի։ Ովքեր են կողմ։ Դե։ Ինչին կո։ Հա, զեկույց ընդունել, հա։ Գնահատել, որ դե։ Դեր չկա, ուրեմն, հա։ Բանաձևի քննարկում, ասում ենք Բանաձևի քննարկման։ Բանաձևի քննարկում ես ուզում սկսել նրանից, որ մեր կուսակցությունը մնում է այն հստակ և վստահ տեսակետի մեջ, որ մեր բոլոր պարտությունները պայմանավորված են առաջին հերթին ապիկար իշխանությունների հակահայկական գործունեությամբ։ Այդ թվում պարտությունը պատերազմում, այդ թվում պատերազմից հետո բազմաթիվ կորուստները, որ մենք ունեցանք սահմաններում, ինչպես նաև մնացած այլ նահանջները պայմանավորված են դրա։ Եվ ես գտնում եմ, որ այս խունտայի հեռացում իշխանությունից մեր պետականության մնացորդների, ցավոք սրտի արդեն մնացորդներն են, փրկման և մեր երկրի ու ժողովրդի ապագա ունենալու գրավականն է։ Իհարկե, մենք կարող ենք շատ երկար խոսել այս իշխանությունների բացթողումների միտումնավոր վնասարար գործողությունների, անգրագիտությունից բխող սխալների մասին։ Սակայն պետք է խոսել նաև ընդդիմության վերաբերյալ, որովհետև այս տարվա ընթացքում եղան ընտրություններ, ազգային ժողովի ընտրություններ, դուք տեսաք, որ դրանք վերածվեցին, ուրեմն, թատրոնի, եթե չասենք կրկեսի, մեր կուսակցությունը գնահատելով իրավիճակը որոշեց չմասնակցել այդ թատերական գործողություններին, և ինչպես ցույց տվեց կյանքը, մենք ճիշտ էինք, որովհետև արդյունքում ստացվեց, որ Նիկոլը այս թատերական ամեն ինչի արդյունքում, երբ որ ընդդիմությունը չմասնակցեց այդ գործողություններին միասնական ճակատով, այն դեպքում, որ մենք տարվա սկզբից, դեռ նախորդ տարվա վերջից միացել ենք այդ 16 կուսակցությունների մեջ էինք, եթե հիշում եք, հա, մենք շատ ակտիվ այդ 16 կուսակցություններով ծավալել ենք շատ ակտիվ պայքար իշխանապողության համար, մասնակցում ենք հանրահավաքների, ապահովում ենք ուրեմն լրատվական բլոկը եւ այլ եւ այլ, բայց ցավոք սրտի ուրեմն սկսեցին ուրեմն ամեն մեկը ընկնել իր ամբիցիաների հետևից, և արդյունքում տեսակ, որ Քոչարյանի հայտարարությունը, որ նա ուրեմն գնում է ընտրության, երբ որ մենք ասում ենք ընտրության, եթե գնում ենք, պետք է ճակատով գնանք, իսկ ավելի ճիշտը չգնալ, այդ ուրեմն հայտարարությունը իհարկե բերեց ընդդիմության ուժերի ջլատմանը, պարակտմանը, արդյունքում եղավ ուրեմն բավականին համեստ տոկոս Քոչարյանի պարագայում, և տեսանք մի ուրեմն շքերթ, զրոների շքերթ,
որոնք ուրեմն փոշիացնում են ձայները։ Կապ չունի, իրենք փոշիացնում են չհասկանալով, թե հասկանալով, նպատակադրված, թե ուրեմն հա, բայց արդյունքը եղավ այն, որ բազմաթիվ ուրեմն փոշիացնողներ ի հայտ եկան եւ արդյունքում այդ փոշիացողները շուրջ 20% փոշիացնելով կարողացան Նիկոլին նվիրել այդ 20%-ի մեծ մասը։ Դրանից հետո գլխավոր ընդդիմությունը դարավ Հայաստան Դաշինքը, սակայն մենք տեսանք, որ պրակտիկապես որևէ լուրջ ընդդիմադիր գործունեություն չի ծավալվում ցավոք սրտի այդ Դաշինքի կողմից, թեև մենք շատ կուզենայինք եւ կաջակցեինք դրան, բայց այսինքն ամեն ինչը սահմանափակվում է միմյանց վրա շիշ նետելով եւ սուրճ խմելու ընթացքում իրար ուրեմն հայովելով, հա՞, միասին սուրճ իշխանության հետ միասին սուրճ խմելու ընթացքում իրար հայովելով, որևէ լուրջ ծրագիր գլխավոր ընդդիմությունը այդպես է չներկայացրեց եւ ավարտվեց այն ամենը նրանով, որ դեկտեմբերի 5-ի թիմ ընտրություններին մենք նույնպես հիշում ենք ներկայացնելու խորհուրդը որոշեցինք, որ թիմ ընտրություններին մենք որպես առանձին կուսակցություն չենք մասնակցում, որտեւ դա նույնպես անլուրջ երևույթ էր։ Առանձին մասնակցես, ասենք ունենաս 3 հատ ավականի կամ բան, չգիտեմ, միտեղ գյուղապետ։ Դա քաղաքական գործընթացի վրա որևէ ազդեցություն չթողող ուրեմն իրականություն կլինի։ Այլ բաներ, եթե բոլորը միասին լինեին, որ ստեղծեին ճակատ, հականիկոլական ճակատ, հա, եւ այդ ճակատով գնային, ամենտեղի կհաղթեին, բայց էլի ուրեմն քանի որ կա գլխավոր ընդդիմություն, բոլորը նայում են այդ Քոչարյանի ստեղծած ուրեմն Դաշինքին, որը կարելի ասել որևէ եղանակ չստեղծեց, ոչ թիմ ընտրություններում ինքնուրույն, ոչ էլ թիմ ընտրություններում փորձեց ձևավորել ուրեմն լայն ընդդիմադիր ճակատ եւ ամբողջ հանրապետությունով մեկ պայքարել ուրեմն այդ իշխանության դեմ։ Այս առումով կարող եմ ասել, որ իհարկե Հայաստանը խնդիր ունի ոչ միայն կառավարող այդ շերտի հետ, որը զավթել է իշխանությունը, այլ նաեւ ընդդիմադիր ճակատ ստեղծելու, ընդդիմադիր մտքեր եւ գաղափարներ ժողովրդին ներկայացնելու, ընդդիմադիր կազմակերպչական գործունեություն ծավալելու հետ։ Անկախ ամեն ինչից մենք իհարկե դատապարտում ենք այն իրողությունը, որ թիմ ընտրություններից հետո, ԱԺ ընտրություններից հետո ձերբակալվեցին ԱԺ պատգամավորներ, հա, ընդդիմադիր, թիմ ընտրություններից հետո ձերբակալվեցին թիմ ղեկավարներ ընդդիմադիր, անկասկած դա քաղաքական հետապնդում է։ Քաղաքական հետապնդում այս իշխանությունների կողմից, որովհետև այնքան թույլ է սրանց ուրեմն հեղինակությունը ժողովրդի մեջ, այնքան թույլ է սրանց ուրեմն կարողությունը իրենց աշխատանքով ներկայացնել իրենց կուսակցությունը, որ իրենք հասկանան, որ պետք է ստիպված են գնալ այն հետապնդումների, որոնք նրանք ծավալել են ամբողջ Հայաստանով մեկ, ամբողջ Հայաստանով մեկ։ Հետապնդումները ամրապնդվում են նաև լրագրողների հանդեպ հետապնդումներով, խոսքի ազատության ճնշումով։ Բանը ասել են նրան, որ օրենսդրորեն ուրեմն օրենքներ են ընդունվում, որով ճնշում են խոսքի ազատությունը, հա, եւ այնուհետեւ ուրեմն ոստիկանություն, դատախազություն, քնչական, սա այդ ամբողջ պատժի ճապարատը փոխանակ զբաղվի դավաճաններին պատժելու եւ ուրեմն հանցագործներին, որոնք վխտում են փողոցներում, արդեն իրար սպանում են օրու մեջ պատժելու, այդ ամբողջ պատժի ճապարատը դրվել է ընդդիմադիր միտքը, ընդդիմադիր կեցվածքը եւ ընդդիմադիր կառույցները ճնշելու վրա։ Ընդ որում շատ հատկանշական է, որ եթե այն ժամանակ, երբ որ թեկուզ, երբ որ ուրեմն մենք գտնվում ենք իշխող Դաշինքի մեջ, եթե մի փոքրիկ, մի թեթև ինցիդենտ էր լինում որևէ լրագրողի հետ, որը մենք միշտ մասշտաբես դատապարտել ենք, կամ ինչ-ինչ մարդու իրավունքների խախտում էր լինում բավականին սահմանափակ եւ առանձին դրվագներով, ապա արևմուտքի դեսպանները շարք են կանգնում, միասին սկսում են ուրեմն դրա մասին
բարձրաձայն խոսել, պահանջել, չգիտեմ, քիչ էր մնում ցույց անեին։ Հիմա ամեն ինչը ակնառու է, ամեն ինչը ակնհայտ է, եւ ոչ մեկ չի ասում, թե սա ինչ է կատարվում երկրում։ Եվ եթե այն ժամանակ, ուրեմն մի օրենք էր գնում այդ ուրեմն Վենետիկի հանձնաժողով, որը ըստ իս մի քիչ տարօրինակ է, որ դու ուղարկում ես քո օրենքի նախագիծը այլ երկրի կամ այլ կազմակերպության փորձաքննության, բայց բոլոր դեպքերում այդտեղից բազմաթիվ ուրեմն գալիս են առաջարկություններ, պահանջներ, որ սա չի կարելի, սա կարելի։ Հիմա շատ հանգիստ նայում են, որ օրենքներ են ընդունվում, որ ասենք օրինակ չի կարելի քննադատել ըստ էության, սուր քննադատել որևէ իշխանավորը։ Բավականին հանգիստ են նայում, ոչ մի Վենետիկի հանձնաժողովը չի աղմկում, չի բորբոքվում դրանից եւ այլն։ Մենք խստորեն դատապարտում ենք նաեւ բանակի դեմ կատարվող հանցագործությունները, որոնք սկսել են այն պահից, երբ որ նիկոլականները եկել զավթել են իշխանությունը երկրում։ Բանակի դեմ ամեն ինչ արվում է, որպեսզի այն շարունակվի, թուլանալ, եւ բանակի հեղինակությունը թե մեր ժողովրդի մոտ, թե այլ ուրեմն արտաքին աշխարհում մեր բանակի հեղինակությունը նվազի։ Սա անմիջապես կապված է Արցախի ապագայի հետ։ Մենք տեսանք, որ Արցախի հանդեպ կատարվեց մեծ եւ չտեսնված մինչ այդ հանցագործություն։ Արցախը ըստ էության միտումնավոր թողվեց անպաշտպան, եւ եթե չլնեին ռուսական խաղապահները, ապա ընդհանրապես կոչնչանար աշխարհի երեսից։ Այսօր Հայաստանի իշխանությունները հրաժարվել են Արցախի հարցից։ Որևէ պատկերացում, որևէ կապ Արցախի հետ այսօր Հայաստանի Հանրապետությունը չունի, որևէ պատկերացում Արցախի հարցի լուծման մասին չի տրվում, ընդ որում այդպես ակնարկներ են հնչում իշխանության կողմից, որ պատահաբանը պետք չի, որ մենք միայն մտածենք անկախության մասին, հա, այդ Նիկոլի վերջի ելույթներից մեկում այդպիսի մի միտք սպրտնեց, պարտադիր չէ այդ անկախությունը վերջ։ Բայց թե ինչպիսին է լինելու Արցախի հարցի լուծումը, ուր է գնում, ինչ կլինի 4 տարի հետո, արդեն 3.5 տարի հետո, ասենք, հա, Արցախում, ոչ մեկ դրա մասին ոչ խոսում է, ոչ էլ պատկերացում ունի։ Եթե իշխանությունները, ես ենթադրում եմ, պատկերացում ունեն, թե ինչպես են ընդհանրապես հրաժարվելու եւ հանձնելու Արցախը, ապա անդիմությունը կարծես թե ընդհանրապես չի խոսում այդ հարցի մասին։ Նույնը կարելի ասել Սյունիքի կամ ընդհանրապես Հայաստանի սահմանների մասին, թե ինչպես են դրանք ամրապնդվելու, ինչ ուժերով, ինչ ռեսուրսներով, ինչ մարդկային, ինչ ֆինանսական, ինչ ռազմական ռեսուրսներով են դրանք ամրապնդվելու, ինչպես են կանելու, որ այդ հսկայական սահմանը, որը որ բացվել է մոտ 700 կիլոմետրանոց սահմանը, դա ինչպես ենք պաշտպանելու, դրա մասին ոչ ոք չի խոսում։ Ըստ էության այս իշխանությունները Արցախը հանձնել են, ուզում էին հանձնել Ադրբեջանին, ի վերջո չստացվեց, հիմա թողել են Ռուսաստանի պատասխանատության տակ, իսկ Հայաստանի սահմանների մասին ընդհանրապես որևէ առաջարկ, միտք, գաղափար, ծրագիր, ոչ մի բան չկա, անպաշտպան վիճակում են։ Խոսում են քաղաղությունից։ Իհարկե մեր կուսակցությունը բնականաբար միայն կարող է կողմ լինել խաղաղությանը։ Մենք ռազմատենչ ինչ-որ այդպիսի մտքեր չունենք, առավել ևս, որ այդ ռազմատենչության համար Հայաստանի Հանրապետությունը ներկայումս որևէ հիմք էլ չկա, որևէ հիմք չկա։ Այլ բան է, որ այն բոլոր գործընթացները, որոնք պետք է տանեն դեպի խաղաղություն, այս իշխանությունները չեն կարող տանել, և ինչ էլ անեն, պետք է անեն վատ, ինչ էլ անեն, պետք է անեն հակահայկական արդյունքներով։ Այս է խնդիրը։ Այսինքն մենք կողմ ենք, որ
պետք է լինի սահմանազատում։ Իհարկե պետք է լինի սահմանազատում, եթե դու ապրում ես երկու պետություն, երկու կողքի ապրում ես, բա պետք է սահման ունենաս, իմանաս ոնց ես գծում։ Բայց ոնց պետք է անի և ով պետք է անի դա, այ դա է խնդիրը։ Չէ՞ որ մենք ունենք այսպես ղեկավարություն չակերտավոր, որը անպատվել է, պատվազրկվել է Թուրքի կողմից։ Ոնց կարող է մարդը, որի վրա ուրեմն թքել է Թուրքը, Ալիևը թքել է, այսօր այդ նույն մարդը գնա կարողանա մեր ազգի շահը պահել այս կամ այն գործընթացում, անկախ նրանից, թե ինչ գործընթաց։ Հետևապես մենք իհարկե կողմ ենք և խաղաղության ձևավորման ուղղված ջանքերին, մենք կողմ ենք սահմանազատման և սահմանանշման գործընթացը անցկացնելուն, կողմ ենք ավտոճանապարհների երկաթգծի և օդային փոխադրումների բացմանը և դրանց անվտանգ իրականացմանը, սակայն մենք վստահ ենք, որ այդ գործընթացները պետք իրականացնեն նոր և ազգային ուղղվածություն ունեցող և ազգային նպատակներով տողորված իշխանությունները և ոչ թե նրանք, ովքեր պարտվել են Թուրքին և այսօր էլ հաջողանում են նրան։ Շատ կարևոր է, որ այդ գործընթացները զուգակցվեն այն պահանջներով, որ եթե մենք հիմք ենք ընդունում, ասենք սահմանազատման համար, Սովետական Միության Հանրապետությունների միջև ադմինիստրատիվ սահմանները, ապա նույն հիմքի մեջ կա նաև ղիմ հասկացողությունը, որը ուներ իր սահմանները, այսինքն Արցախի Հանրապետությունը գոնե ղիմի սահմաններում ունի իրավական հիմք և հետևապես ուրեմն Հադրութը, Շուշին, Մարտակերտի, Մարտունու մի շարք գյուղեր, Ասկերանի շրջանի մի շարք գյուղեր անմիջապես պետք է ուրեմն ազատվեն օկուպացիայից։ Եվ եթե այդ պահանջը չի դրվում Հայաստանի իշխանությունների կողմից, մենք կարող ենք ենթադրել, որ Հայաստանի իշխանությունները պարզապես, ինչպես ուզում էին հանձնել Արցախ, այդպես էլ հանձնել են։ Եվ որևէ կերպ չեն զբաղվելու Արցախի հարցը։ Բայց մեր կուսակցությունը, մեր հերթին, մենք պետք է այդ հարցը դնենք, որ եթե գործընթացը գնում է ԽՍՀՄ վարչական սահմանների հիման վրա, ապա ԼՂԻՄ-ի սահմանները մենք պետք է պահանջենք, որպեսզի վերականգնվեն և ուրեմն օկուպացիոն զորքերը Ադրբեջանի պետք է դուրս գան այդ տարածքներից։ Թուրքիայի մասին նույնը, մենք մեր կուսակցությունը 2008 թվականին, երբ Սերժ Սարգսյանը հանդես եկավ նախաձեռնողական քաղաքականությամբ, հա, մենք նույնիսկ մեր կողմից այն անվանեցինք ֆուտբոլային դիվանագիտություն, դա մեր կուսակցության, այսպես ասենք, հեղինակային տերմինն է, և աջակցեցինք ի տարբերություն շատ կուսակցությունների, մանավանդ դաշնակների առաջերթին, հա, ովքեր տարբեր տեղեր ցույցեր էին կազմակերպում աշխարհով մեկ, դուք հիշում եք, Սփյուռքում, Վանում և այլ։ Մեր կուսակցությունը ասեց, այո, մենք գտնում ենք, որ նախաձեռնողական քաղաքականությունը և Թուրքիայի դիվանագիտական հարաբերությունների ձևավորումը համապատասխանում է հայ ժողովրդի շահերին, բայց առանց զիջումների, առանց ուրեմն կորցնելու մեր ազգային նպատակները, մեր ուրեմն հեղինակությունը, մեր հոգևոր արդեն արժեքները, որոնք կապված էին այդ հարցի հետ։ Հետևապես մենք էլի կողք կլնենք Թուրքիայի դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը, բայց այն պետք է լինի 2008-2009 թվականի ֆուտբոլային դիվանագիտության բազայի և սկզբունքների հիման վրա։ Ներկայիս իշխանությունները ակնհայտորեն ուզում են հրաժարվել ցեղասպանության միջազգային ճանաչման և հետապնդման գործընթացից։ Դա նույնիսկ նշած է իրենց ծրագրում։ Իրենց ծրագրում չի գրված, որ իրենք պետք է զբաղվեն Հայաստանի հայ ժողովրդի հանդեպ կատարված այդ հանցագործությամբ, այլ պետք է գրած է, որ ընդհանրապես Հայաստանը պետք է բոլոր աշխարհում ինչքան ցեղասպանություն է եղել, Հայաստանը պետք է դրանցով զբաղվի, չգիտեմ, մի բավականին հիմար միտք, որովհետև Հայաստանը չունի այդքան դիվանագիտական կարողություններ, որ զբաղվի, ասենք, չգիտեմ, Սուդանում ցեղասպանության հարցերով, հա,
լավ կլներ, որ զբաղվեր սեփական հարցով։ Այստեղ շատ կարևոր է, որ նաև պետք է պատկերացնել, թե ինչ ենք մենք ասում ցեղասպանության միջազգային ճանաչում և պատիժ, այլ ինչ ենք ուզում ճանաչելուց հետո։ Այո, այստեղ կա խնդիր, այստեղ մենք պետք է հասկանանք, հստակեցնենք մեր պահանջները, որովհետև միայն ճանաչելը դա բավականին թույլ պահանջ է, իսկ փոխհատուցելը մեր և ուրեմն ժողովրդի փոխհատուցումը և մշակութային արժեքների, որոնք մենք թողել ենք Թուրքիայում, դրանց վերաբերյալ ուրեմն պարտավորությունները և այլ, այդ թվում Թուրքիայում հայ փոքրամասնության, այդ թվում կրոնափոխ եղած հայ փոքրամասնության իրավունքների պաշտպանությունը, դրանք կարևոր հարցեր են, որոնք պետք է դրված լինեն Թուրքիայի հետ սեղանին, Թուրքիայի հետ ուրեմն բանակցային գործընթացի սեղանին։ Մեզ համար շատ կարևոր է հայ ազգային արժեհամակարգի պահպանումը։ Մեր կուսակցությունը մշտապես եղել է այդ թեմայի մեջ և մշտապես եղել է հայ ազգային արժեհամակարգի պաշտպանը, որի ընթացքում մենք պաշտպանել ենք մեր թե ազգային ինքնության հարցերը, թե լեզվի, թե եկեղեցու, թե մեր ուրեմն պատկերը բարոյականության, ազգային բարոյականության խնդիրները և այլ։ Մենք գիտենք, որ ներկայիս իշխանությունները պատրաստվում են զրկել մեր ժողովրդին ազգային ինքնությունից և ազգային բարոյականությունից։ Մենք ուզում ենք փաթաթել տարբեր տեսակի կոնվենցիաներ, Ստամբուլյան և այլ և այլն, որոնք կարող են պարզապես պայթեցնել ներսից մեր ազգային կյանքի համակարգը։ Եվ այստեղ մենք նույնպես պետք է կարողանանք պաշտպանել մեր ազգային արժեհամակարգը։ Մեզ խստորեն անհանգստացնում է տնտեսության վիճակը։ Հայաստանի տնտեսության վիճակը գնալով գլորվում է դեպի անդունդը։ Հայաստանը մոտենում է մի սահմանագծի, որից հետո մենք կարող ենք դառնալ պարզապես բանկրոտ պետություն։ Մեր արտաքին պարտքը վերջի 2-3 տարվա ընթացքում սրընթաց աճում է և մոտեցել է մեր ՀՆԱ-ի 60%-ին, որը արդեն իսկ համարվում է այն սահմանագիծը, որից այն կողմ պետությունը ուրեմն դառնում է ռիսկային դեֆոլտի առումով։ Այսինքն այս իշխանությունները, որոնք մինչև իշխանություն դառնալը զավթել ավելի ճիշտ, ամենաբարձր ձայներով գոռում էին, որ վայ-վայ, ինչու է Հայաստանը վերցնում արտաքին պարտք, եկան և սկսեցին դա անել տասնապատիկ արագ տեմպերով, որովհետև իրականում տնտեսությունը փլուզված է և ուրեմն բյուջետային ծախսերի համար դրանք ստիպված վերցնում են արտաքին պարտք, իմանալով, որ նրանք այստեղ ժամանակավոր մարդիկ են և փախնելու են այս երկրից, որովհետև այս երկիրը, այս հողը նրանց չի ընդունում և չի ընդունելու, բայց թողնելու են խնդիրներ, թողնելու են այն մարդկանց ուսերին, ովքեր ապրում են մեր երկրում։ Շատ վտանգավոր ցուցանիշների է հասել արտագաղթը։ Եթե նախկինում, այո, իհարկե կար այդ արտագաղթը, բայց մարդիկ, եթե գնում էին ավելի շատ սոցիալական խնդիրների բեռի տակ, ապա այսօր այդ սոցիալականն էլ է բազմապատկվել, բայց ավելացել է այն անվստահությունը, որ երկիրը անպաշտպան է, ավելացել է այն անվստահությունը, որ անպաշտպան սահմաններում այդ մարդկանց երեխաներն են գնալու և էլի անպաշտպան առանց համապատասխան կազմակերպված զորավարների, փորձառու զորավարների, առանց համապատասխան զինատեսակների պարզապես դառնալու են գերի թուրքերի համար։ Եվ այդ արտագաղթը իհարկե շատ սաստիկ և խիստ ուրեմն ձևով կրկնապատկվեց և եթե այսպես շարունակվի, ապա
մենք շատ շատ շուտով մի կողմից բացվեն Թուրքիայի Թուրքիայից ուրեմն ներհոսքը թուրքերի եւ այլ ուրեմն օտար երկրացիների, հա, որ արդեն բացված է, մենք տեսնում ենք փողոցներում ինչքան ուրեմն շատ տարօրինակ դեմքեր կան, հա, մենք դեմ չենք, որպեսզի մեր երկրի գան աշխատելու կամ թեկուզ ապրելու այլ երկրներից, բայց մենք դեմ ենք, որ հայ ժողովուրդը դառնա Հայաստանում փոքրամասնություն, ինչպես դա եղել է, ասենք 200 տարի առաջ։ Եվ մենք չենք ուզում, որպեսզի մեր համաերկրացիները ստիպված լքեն մեր երկիրը։ Մեր կուսակցությունը տեսնում է լուծումներ եւ այդ լուծումները մշտապես առաջարկել է մեր ժողովրդին։ Մենք տեսնում ենք, որ մեր երկրի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պահպանելու, ինչպես նաեւ անվտանգության, տնտեսական, սոցիալական ոլորտի, ժողովրդագրական հարցերի արժան համակարգի պահպանման խնդիրների լուծումը, մենք տեսնում ենք, ինչպես պարտադիր իշխանափոխության եւ ներքին կազմակերպվածության դաշտում, այնպես էլ դաշնակից եւ բարեկամ պետությունների հարաբերությունների սերտացման, փոխադարձ վստահության բարձրացման ուղղության մեջ։ Առաջին հերթին դա վերաբերում է մեր երկրի ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնության հետ բոլոր ոլորտներում համագործակցության եւ վստահության ամենաբարձր մակարդակի ձևավորման։ Անցնող տարվա ընթացքում մեր կուսակցությունը մի շարք այլ գործընկեր կուսակցությունների, հասարակական կազմակերպությունների ու անհատների հետ հիմնադրեց ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ համանորմիության հանրային շարժումը, որի նպատակն է Հայաստանի անդամակցությունը միութենական պետությանը։ Մեր կարծիքով սա այն ճանապարհն է, որը դեպի նոր բարձրում կհասցնի մեր ժողովրդին եւ մեր երկիրը։ Միաժամանակ մենք անհրաժեշտ ենք գտնում զարգացնել մեր հարաբերությունները Չինաստանի, Հնդկաստանի, Իրանի, ԵԱՏՄ եւ ՀԱՊԿ անդամ երկրների հետ, Հարևան Վրաստանի հետ, ինչպես նաեւ ԱՄՆ Եվրամիության երկրների հետ, բայց այդ հարաբերությունները իհարկե որևէ կապ չունեն այն դաշնակցային հարաբերությունների հետ, ոչ թե կապ չունեն, այլ համեմատության մեջ չեն այն դաշնակցային հարաբերությունների հետ, որը մենք պետք է ձևավորենք Ռուսաստանի դաշնության հետ։ Մենք վստահ ենք, որ փորձառու, պատասխանատու եւ ազգային նպատակներին նվիրյալ իշխանության պարագայում Հայաստանի Հանրապետությունը, Արցախը կարող են դուրս գալ ճգնաժամային եւ նահանջի ներկապուլից եւ կրկին կանգնել զարգացման, ռազմական հզորության, տնտեսական աճի ու բարեկեցիկ ու հայեցի երկրի ստեղծելու ճանապարհին։ Շնորհակալություն։ Ես մի հազը այն հաշտոք եթե մի տում չկա, մի տում նավոր, եթե երկատիցը պետքա բասվի, կամ ինչ-որ բաներ բերեն, ինչ-որ հարերտուր կամ ինչ-որ մի բան անին, Թուրքի մտադրությունն ենա, որ ինքը մտնի Հայաստան։ Իսկ դա մեզ ճանապարհը, որ Թուրք ինքը մտնի Հայաստան։ Եվ ադրբեջանի և ոսմանյան Թուրքիայի կողմից։ Մի տում նաշեր տես Թուրքիան մշտապես պայքարել է այս տարածքի համար, սկսած երբ որ արևելյան Հայաստանը եղել է Պարսկաստանի կազմում, վերջացրած այսօրվա օրերով։ Բնականաբար Թուրքիան իր նպատակները ունի։ Այստեղ շատ կարևոր է, որ մենք հասկանանք, ինչ է նշանակում Թուրքիայի ներկայությունը Հայաստանում եւ ինչպես դա կարգավորել։ Արդյոք մենք ընդհանրապես պետք է թույլ չտանք, օրինակ, Թուրքիայի կապիտալի ներդնումը, թե թույլ տանք, բայց այնքանով, որ դա չդառնա դոմինանտ եւ թելադրող, ինչպես դա եղավ օրինակ Վրաստանում։ Բաթում։ Հա։ Այսինքն իմ կարծիքով, եթե հարաբերությունները Թուրքիայի դիվանագիտական հարաբերությունները ձևավորվեն կամ առևտրային, թեկուզ կամ դիվանագիտականը չձևավորի, բայց առևտրային եւ կոմունիկացիոն, օրինակ դիվանագիտական հարաբերությունները միջև հիմա սովետական միության, սովետական միության մեջ չկար, հետո Ռուսաստանի եւ Ճապոնիայի մեջ միջև հիմա չկա երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, հա, դա այսինքն, բայց կան
ոչ դիվանագիտական այլ բնույթի հարաբերություններ, այդ թվում առևտրային եւ կոմունիկացիա։ Իհարկե մենք պետք է ուշադիր ունենք այստեղ։ Լրիվ մերժել թուրքական կապիտալ, իմ կարծիքով, ասենք ասել, մենք այսօր էլ չենք մերժում, որտեղ մենք տեսնում ենք, որ Թուրքիայի հետ գնում են շատ ակտիվ առևտուր, եւ նույնիսկ այն պահին, երբ որ ասում էին պատերազմ է, մենք հիմա արգելում ենք, բան, Թուրքիայից բազմաթիվ ապրանքներ էին գալիս Հայաստան։ Ավելին, այն ժամանակ, երբ որ Ռուսաստանը արգելում էր Թուրքիայից գյուղ մթերքի ներմուծումը, Հայաստանի որոշ բիզնես օղակներ փորձում էին ուրեմն այդ թուրքական պամիդորը անվանել հայկական եւ հայկականի տակ ուղարկել Ռուսաստան։ Հետո բռնվեց պատմություն, դատ եւ այլն, հայտարարություն։ Եվ այդտեղ ռուսները հարց էին տալիս, ոնց որ թե թուրքերի դեմ իբր թե դուք եք ամենաշատը խոսում, բայց ամենաշատը դուք էլ այդ թուրքերի հետ մտնում եք ստվերային կեղտոտ սխեմաների մեջ։ Սա մեկ, երկրորդը, իհարկե, այսինքն մենք պետք է այստեղ ունենանք այն լծակները, պետական լծակները, որ մի կողմից մեզ պետք է ներդրումներ, մյուս կողմից իհարկե դրանք պետք է լինեն այնպիսին, որ եթե դա մանավանդ թուրքական ներդրումներ, հետո ապագայում կլինեն ինչ-որ քո ասած երկաթգծի բացումից հետո, որպեսզի դրանք լինեն վերահսկելի եւ որևէ տեղ հանգար չդառնան թելադրում։ Սա մեկ, երկրորդը, երկաթգիծը դա դեռ չի նշանակում ներդրումներ կամ ուրեմն թուրքական բիզնեսի ներթափանցում, որը իսկապես մենք պետք է շատ ուշադիր լինենք։ Երկաթգիծը նշանակում է բեռների տեղափոխում եւ ինչքան շատ ուրեմն դու ունենաս երկաթգծի հնարավորություններ, այդքան քո ապրանքը ավելի էժան կհասցնես, ու հիմնականում խոսքը Ռուսաստանի մասին է, Ռուսաստան կամ թեկուզ նույն ուրեմն Եվրոպա, այսինքն ապրանքիդ ինքնարժեքը կիշնի, կդառնա ավելի մրցունակ, ավելի շատ կվաճառես, քո գործարանները ավելի շատ կաշխատեն, քո ժողովուրդը ավելի շատ կաշխատի։ Դրա համար երկաթգծի բացումը անկասկած ճիշտ է եւ ամբողջ խնդիր հետեւյալն է, այդ երկաթգծին ոնց ես դու կարողանում տիրապետել, մաքսային քո ծառայությունները, սահմանապահ ծառայությունները, անվտանգության ծառայությունները, որոնք այսօր գոնե անվտանգության ծառայությունները Հայաստանը բացակայում են, մենք տեսնում ենք քանդեցին վերջի 3 տարվա մեջ ինչպես հետևականորեն քանդեցին։ Մի բան էլ կա, որ շատ կարևոր է։ Մենք չպետք է դառնանք ամբողջ աշխարհի փոխարեն, ուրեմն պանթուրքիզմի դեմ կռիվ տվողը։ Հասկանում եք, այդ պանթուրքիզմը ինքը Հայաստանին երևի որպես պանթուրքիզմ, այսինքն Թուրքիայի ծավալապաշտությունը Հայաստանին իհարկե սպառնում է շատ խիստ, բայց նա սպառնում է Միջին Ասիայի երկրներին, որտեղ կարող է Թուրքիան այդ պանթուրքիզմի ավանդակ վերցնել այդ Միջին Ասիայի պետությունները իր ենթակայության տակ։ Դա սպառնում է Ռուսաստանին, որտեղ կան բազմաթիվ թուրքալեզու բաներ, ժողովուրդներ եւ ֆեդերացիայի սուբյեկտներ, որոնք կարող են, որոնց վերաբերյալ ուրեմն Թուրքիան նպատակներ ունի օգտվել։ Դա սպառնում է, ասենք, չգիտեմ, Ղրիմին, հա, դա սպառնում է Չինաստանին, այսինքն դա սպառնում է Բուլղարիային, դա սպառնում է Հունաստանին, դա սպառնում է ուրեմն, չգիտեմ, Սիրիան եւ այլն, հա։ Այսինքն այդպես չպետք է լինի, որ Հայաստանը դառնա այն առաջի գծի են բանը, վահանել չէ, կան շտրաֆբատ կար, չէ՞, առաջ որ գցում են ամենա, մենք շտրաֆբատ չենք լինում։ Եվ եթե այսօր շատ շատեր ասում են, ի՞նչ կարող է Հայաստանը տալ մեզ, ի՞նչ կա, օրինակ այս միությանը, այն միությանը, այս Հայաստանը, եթե մենք պետք է մտնենք ընդհանուր մի դաշինքի մեջ, որը որ պետք է դադարեցնի կամ կասեցնի թուրքական ծավալապաշտությունը, նեո-օսմանական այդ ծավալապաշտությունը, մենք չպետք է լինենք այդտեղ շտրաֆբատի դերում, հա, եւ պետք չի վերցնել մեր վրա այդ դերը։ Շատերը ասում են, այ օրինակ բանը, ոնց որ այդ քո հարցի մեջ էլ այդ միտքը կար, չէ՞, որ տեսեք, կարող են Թուրքիայից երկաթգիծը գնա հասնի, ասենք, Բաքու, հետո գնա հասնի, հասկանում ես, հա, եթե մենակ մենք պետք է դրա դեմը կանգնենք եւ մենակ մենք պետք է դրա հարվածները ստանանք, ես դրան համաձայն չեմ։
Կամ պետք է բոլորս միասին, բոլոր երկրներ այդվում ենք, մտածենք դրա մասին։ Կամ էլ դե հիմա հասնում է, հասնի, ինչ հարը որ։ Մենք էլ մեր բեռները կուղարկենք նույն երկաթգծով, բա Մոսկվա։ Հիմա ամբողջ խնդիրը հետևյալն է, մենք չպետք է դառնանք այստեղ Զոհասեղանին, մեզ այդ խաղի, իհարկե Չինաստանն էլ է ուզում, չէ՞ որ ասենք, Հնդկաստանն էլ է ուզում, որպեսզի Հնդկաստանը չտվեցի, Հնդկաստանն էլ է ուզում, որպեսզի մտահոգված է Թուրքիայից ավալապաշտական գործընթացներով, դոյ նույն Եվրամիությունն էլ է մտահոգված, ոչ շատ են մտահոգված, բայց իրենք ուզում են այսպես ասած մնան Ստվերում, բայց հայերը դոշտան, բայց հետո հայերը այսպես կռվի մեջ ամենաշատը տուժեն, այդպես չի լինի։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ մենք չենք դառնալու այն շտրաֆբատը, որը որ գցում են այդ ամենավտանգավոր տեղը և ոչնչանում է, բայց դրա հաշվին, ասենք, ճշնամին էլ թուլանում է։ Այստեղ մենք լիքը մտածելու բան ունենք, լիքը մտածելու բան ունենք։ Եվ ներողություն մի բան եմ կա, թուրքական կապիտալը Հայաստանում, արդյոք թուրքը, եթե այստեղ ասենք որոշ անշարժ գույք կվաճառի կամ ինչ-որ մի բան, այս կապիտալիշխանությունների ներքո, արդյոք դրանից հետո ասենք մեզ ռիսկային վտանգներ չկան, որ կարող է որոշ ժամանակ հետո արդեն մանաթոխը ճարի։ Ուրեմն, վտանգը հետևյալն է, եթե մենք գնում ենք հիմա այս փուլում, այս իշխանությունների ներքո, գնում ենք դեպի երկրորդ Ալեքսանդրոպոլի պայմանագիրը, այսինքն մենք գնում ենք դեպի ուրեմն Սյունիքի հանձնումը մի կողմից, մենք գնում ենք դեպի Թուրքիայի տիրապետության տակ հայտնվելու մեծ վտանգի։ Մենք հիշում ենք, ինչ եղավ, երբ որ Թուրքիան Բաթումի պայմանագիր կնքեց, հա, 18 թվականին կոչվում էր եղբայրության, չգիտեմ, բարեկամության եւ այլն, ընդհանրապես մի քանի ամիս անց սկսեց գրոհել եւ հասավ համարյա Երևան։ Հա, մենք այդ ամեն ինչը հիշում ենք, մենք հիշում ենք եւ հասկանում ենք, որ Թուրքիայի հետ նման խաղերը, երբ որ դու թույլ պետություն լինելով, չունենալով ազգային անվտանգության համակարգ, չունենալով բանակ, չունենալով նորմալ դիվանագիտություն, տնտեսություն, մտնում ես այդ խաղի մեջ, իհարկե դա վտանգավոր է։ Բայց երբ որ դու դառնում ես օրինակ միութենական պետության անդամ, ոչ թե օրինակ, այլ հենց մեր ծրագիրը դա, միութենական պետության անդամ ես դառնում, եւ միութենական պետություն ունենալով, այսինքն ունենալով թիկունք, ունենալով ռազմական հզորություն, ունենալով անվտանգային համակարգ, հա, հա, դու այս դեպքում կարող ես, բնականաբար, եթե ճանապարհը բացվում, ինչ-որ բան ինքը կբերի վաճառը, ինչ-որ բան դու կտանես կվաճառես, հա, դա չի կարող լինել մեծ ծավալներ, դա չի կարող լինել, չգիտեմ, այսօր էլ կա, չէ՞, այդ առևտուրը, ուղղակի ավելի թանկ, որովհետև մի հատ Վրաստանում ես մուծվում, մի հատ այնտեղ ես մուծվում, մի հատ ես տո, մի հատ ես կոմ, կա, դա իհարկե մի որոշ չափով կաճի, եթե բացվեն ճանապարհները, եթե բացվի, ասենք, Մարգարի ճանապարհը կամ բացվի Կարս Գյումրի երկաթգիծը, բայց եթե դու պետություն ես, դու պետք է կարողանաս տիրապետել քո պետության մեջ տնտեսական զարգացումներին, այսպես։ Խոսքը Թուրքիի կողմից ավելի վտանգավոր կապիտալների կմնում, անշարժ գույքի, որը որ արդեն շշուկներ կան։ Դե հիմա տես, մենք վտանգավոր անշարժ գույքը, անշարժ գույքը այսօր էլ մենք տեսնում ենք, որ գնում են այլ երկրներից, ասենք Իրանից, հա, գնում են, ուրեմն ով է Իրանից գնում, դու չես ստուգում, ինքը ազգությամբ ադրբեջանցի է, պարսիկ է, թե ով է հենց գնում, չէ, բայց ինչ-որ Իրանի քաղաքացին իրավունք ունի գնի անշարժ գույք, իրավունք ունի։ Հիմա եթե Թուրքիայի քաղաքացին կգնի այստեղ անշարժ գույք, եթե դա բնակարան է, մի խնդիր է, եթե դա արտադրական ուրեմն ձեռնարկություն է, այլ խնդիր է, դու պետք է վերահսկես պրոցեսը, եթե դա արդեն դառնում է զանգվածային, դու պետք է գտնես այն կասեցնելու հնարավորություն, եթե դա դառնում է, ասենք, արտադրական, ասենք, ձեռնարկությունների ձեռբերում, եթե դառնում է արդեն, չգիտեմ, կան մարդիկ, ովքեր կարողանում են ձևակերպել այդ ամեն ինչ ազգային անվտանգության տեսակետից, հա,
ասենք 15%, օրինակի համար եմ ասում, արդեն դու պետք է արգելես, այսինքն դու չպետք է հնարավորություն ստեղծես, որ ինքը դառնա թելադրող, բայց ելեմ ասում, եթե մենք մի հզոր պետության մեջ ենք, մենք բոլորը հետ էլ առևտուր կանենք, իշխան մեր երկրի, եւ բոլորից է կստանանք ինչ-որ ներդրումներ, էլի իշխան մեր երկրի, բայց բոլոր այդ ներդրումները քո ազգային շահերը պետք է վերահսկեն, դու պետք է կարողանաս ազգային շահերի տեսակետից ամեն ինչ անես, ի վերջո Վրաստանն էլ դու կարող ես ունենալ այնպիսի հարաբերություններ, որոնք քեզ բացական հետևանքներ բերեն, կամ դու ունես ազգային անվտանգություն, ազգային կառավարություն, ազգային ուրեմն բանակ, հա, ազգային մտածելակերպ, այդ դեպքում դու ցանկացած հետ կարող ես շփվել եւ քո ազգայինը առաջ տանել, այո, ազգայինը հենց այն է, որը երբ քեզ վտանգ չներկայացնի, իսկ երբ որ դու դա չունես, ապա յուրաքանչյուր շփումը դառնում է քո համար պրոբլեմ, գլխացավանք եւ այլն, այսինքն պետք է դրա համար մենք ասում ենք առաջի խնդիրը, որ մենք ուսակցություն տեսնում ենք, դա իշխանապողությունն է եւ ազգային պրոֆեսիոնալ պատասխանատու փորձառու իշխանության ձևավորումն է մեր երկրի համար, երկրորդ մնացած հարցերը արդեն այդ իշխանությունը ճանապարհ կբացի, չի բացի, միտեղ կբացի, միտեղ չի բացի եւ այլ եւ այլ, սա է խնդիրը։ Հնարավոր է վերահսկելի դարձնել, իհարկե վերահսկելի, այո, այսօր մենք ինքներս մեր երկիրը չենք տիրապետում, մեր երկիրը գտնվում է արտաքին կառավարման ներքո, արտաքին ուժերը կառավարում են մեր երկիրը, մենք ինքներս չենք կառավարում, այ եթե մենք ինքներս կառավարենք եւ դրա կլինեն փորձառու իշխանություններ, ովքեր փորձ ունեն կառավարումն էլ այտենց բան չի, ով եկավ ստեզ բան, դե դա ուրիշ հարցեր կան կամ առաջարկներ, եկավ ելույթներ կան, հիմա ելույթ ունես, չկա ելույթներ, Երևան դու ունես, ես ասեցի նաուկի չարցը սա է, ասեմ դե ինչ դե ժողովից հետո էլ իշխանապողությունը թե եւ ասենք Ռուսաստանի հետ նոր միութիան պետություն Դե եթե խոսում ենք ժամկետներից, իհարկե ոչ մեկ այսօր ժամկետ չի կարող ասել, բայց դուք տեսնում եք, որ սրընթաց վիճակը աշխարհում լարվում է, սրընթաց, եթե չասենք ամեն ժամ, գոնե ամեն օր մենք ստանում ենք նոր իրավիճակներ, հա, Ռուսաստան, Արևմուտք, ուլտիմատումներ արդեն շատ վտանգավոր, նախապատերազմական վիճակ Դոնբասում, հա, եւ այլն, այսինքն ամեն օր կատարվում է մի իրավիճակ, որը որ սպառնալիք է մեզ համար, նաեւ որովհետեւ երբ որ աշխարհում ամեն ինչ սկսում է խառնվել, մենք էլ սկսում ենք կոտորվել, որովհետեւ այդպես է, հա, աշխարհը խառնվում է, մեզ պետությունները ամեն մեկ իր հարցն է լուծում, փոքր երկրների ժողովուրդը տուժում է այդ ժամը, եթե մնում է անպաշտպան, դրա համար մենք ասում ենք իհարկե գործընթացները պետք է արագացնել, երբ դա կլինի, ինչպես կլինի, կամ կլինի արդյոք, թե չի լինի, կամ մենք հասցնենք դրան, թե այդ ամեն ինչ անել, թե ելեմ ասում ստիպած կգնանք երկրորդ Ալեքսանդրոպոլի պայմանագրի ստորագրմանը, դա շատ լուրջ հարց է, որի պատասխանները մենք տալ չենք կարող, այս եկող 22 թվականի ընթացքում սպասում է, որ լինելու են ինստիտուտ ներքաղաքական նույնպես շատ լուրջ փոփոխություններ, դուք տեսաք այս ոհմակի մեջ կռիվ ընկել է, իրար կոկորդ են գզում այդ քաղաքապետը, Երևանի քաղաքապետի թեման եւ այլն, այդ կոկորդ գզելով այդ մարդիկ ուրեմն բաժանվել են
խմբերի հիմա իրար ոչնչացնում են, թող ոչնչացնեն։ Երբ որ այդ ոմակը ինքնա ոչնչացման գործընթացում է, դա նորմալ է։ Տարբեր սցենարներ կան, սկսած նրանից, որ Նիկոլը հրաժարական կտա, վերջացրած նրանով, որ կփորձի գնալ սահմանադրական փոփոխություններ և ընտրվի երկրի նախագահ։ Ընդ որում, իմ կարծիքով ոչ Նիկոլը, ոչ էլ որևէ մեկը այսօր վերջնական սցենար չունի գրած, որով շարժվում է։ Այսինքն իրավիճակը անընդհատ փոխվում է, ամեն օր փոխվում է և փոխվում են մոտեցումները աշխարհի ուժերի մոտ, այդում Հայաստանի հանդեպ, Թուրքիայի հանդեպ, Ադրբեջանի հանդեպ, Իրանի հանդեպ։ Եվ երբ որ փոփոխությունները տեղի են ունենում, ուրեմն սցենարներն են փոխվում և ամեն ինչ կարող է լինել։ Դրա համար կարծում եմ 22 թիվը ինքը լինելու է անկայունության ժամանակահատված, ինչպես աշխարհում և այդպես էլ ուրեմն բնականաբար նաև Հայաստանում։ Անկայունությունը իհարկե լավ բան չի, բայց կայունությունը, երբ որ դու անընդհատ տանուլ ես տալիս, դա էլ լավ չի։ Այսինքն եթե մենք կարողանանք այդ անկայունությունը բերել նրան, որ վերջապես բրցնենք օտար երկրադրածոներից Հայաստանի իշխանության մեջ, ձևավորենք ճիշտ իշխանություն, ազգային իշխանություն և իրականացնենք մեր ծրագիրը Հայաստանի փրկության վերաբերյալ, ապա իհարկե դա կտա մեզ դրական արդյունքներ։ Չկարողանանք, կարող է կրկնվել և 15 թիվը, և 20 թիվը, և ամեն ինչ։ Անկայունությունը, ասենք, հնարավոր է, ասենք, վթարել կամ խանգարել, ասենք, հայ-ռուսական հարաբերությունների։ Եթե ասում ես, ինչքան խանգարող են, Նիկոլից սկսած բոլորը, Նիկոլից սկսած խանգարողները շատ-շատ են։ Հիմա մեզ… Մենք շողում ասենք, թե դուս կարելի ասենք Պետերգարի մեջ, նորից ունի ասենք, ժողովրդը… Դա այլ հարցերի մեջ մենք քննարկենք, հիմա Բանաձևի վերաբերյալ, եթե… Ըստ էության ես ներկայացրեցի Բանաձևը իմ բառերով, նույնը գրված է և երևի կարդալու… Չգիտեմ, կա կարիք կարդալու։ Պարզ է։ Բանաձևի վերաբերյալ կան ելույթներ, հարցեր։ Աներս ես հարցքը։ Я сейчас не буду всю эту тетрадь говорить, но самые основные вопросы, которые меня задают как юристы, и соседи, и знакомые, и друзья, и сослуживцы из авиации. Кстати, они тоже в моем районе дом авиатора, напротив, недалеко. Вот такие вопросы. Отставка Вартия Петра и его продолжение оставаться в власти. Насколько это законно или нет? Вопрос, конечно, очень интересный, но дело в том, что в юриспруденции существует понятие конклюдентное действие и конклюдентное право. То есть конклюдентное право – это такое право, которое нигде не написано. Вот. Но если, ну, короче, она говорит, можно делать то, что не запрещено. То в Конституции не запрещено было, чтобы сам Варджапет ушел в отставку и сам себя выдвинул. Поэтому Конституционный суд ничего не мог возразить и так далее. То же самое, арест будущих депутатов, вот, говорится, что если это депутат, его надо, значит, вопрос решить на парламенте. Но дело в том, что нигде не говорится, если он привлекается к уголовной ответственности до того, как его избрали, может ли этот вопрос решаться или опять ничего не говорится. И прокуратура тоже пользуется конклюдентным действием, что не запрещено, так разрешено. Увольнение начальника генштаба. На 7 лет его избрали, его досрочно убили. Обращается Никол к этому, президенту. Президент, если то, чтобы обратиться там, в Конституционный суд, пишет возвращение.
ссылаясь на Конституцию, так и так, вы помните, сроки не ушли туда. А Никол опять пользуется этим правом. И говорит, раз нигде не написано, что я могу его уволить, если он не обратился в этот Конституционный суд. Значит, я его берут увольняют. Потом, роль вообще президента не какая-то была у нас. Ну, хуже, чем английской королевы, потому что у него вообще какой-то безвластие, только как. И самое смешное, что председатель парламента на 28-й день может подписать закон. То есть минуя президента, который, он же гарант Конституции и так далее, и без него, если он не согласен, берет и подписывает. А председатель парламента тот же самый Николай Чернов. И насчет объявления военного положения. Почему-то придумали, что парламент должен участвовать. Амат, у тебя опасная ситуация. Собери заинтересованных лиц, там, министра обороны, иностранных дел, там, начальника штаба и так далее, решите. Нет, должен решать вроде бы демократии. Какая-то глупость, а? Да, не указано, на какой срок избран премьер, если это не очередные выборы. То есть он должен избираться на тот срок, который не это состав парламента был избран, или может снова на определенное количество, там, на 5 или сколько раз. И у нас получается, что у нас не парламентская республика, а Николовская какая-то республика. Потому что Никол дает указание, я пойду в отставку, прямо в парламент. Вы делаете, значит, вроде бы отказываете там и так далее, парламент заменяют, потом новые выборы, опять меня изберут. Он командует, не парламент говорит, так сделаем, так. Он дает указания, они слепы. Так что можете меня наказать, что я голосовал против этой конституции, но нет, морально не имеете права, что я заранее предупредил. Эту конституцию составляли умные люди, но не для этого случилось и все. Ну, вы видите, сколько противоречий, сколько непонятных людей. Поэтому говорю, умные люди заставляют. Спасибо, спасибо. Дурачи, что ли? Այլ հարցեր եկեք սահանդունենք, հա? Հիմնական դարձավ այլ հարցերը վերաբերյալ։ Իսկ բերեք հիմա բանաձևի վերաբերական այլ առաջարկություններ, եթե չկան, կարող ենք հաստատել։ Հա, խնդրենք մեր գարաժանը փոխանցի բանին, սրբագրիչին, բանի մեջ գցել եմ այդ Yandex-ի, որպեսզի այսօր հրապարակենք։ Միույն արկերնստան ուպեսանակությանը։ Այսօր արկերնստանը ստեմ։ Անցնում ենք այլ հարցերի։ Չէ, դասմատիվ հարցեր կան, խնդրեմ։ Համայնքների խոշորացման։ Նաև գիտեք, որ թե ինչ է կատարվում մեր ժառանգող Հայաստանի հանրապետությունում, այս խոշորացումը որ կատարվում է, ու պետք է կատարվի, կամ որ չեն ընդունում, որ ես եկել ուսումնասիրում կազմակերպել։ Շատ վատ ծրագիր է, ու շատ են խառնվել նրա, խճճվել է ամեն ինչը։ Բակին գործազուր մարդիկ են ունենում, որ դոսան ունեն գործնել են, աշխատանքի իրացել է։ Ու հիմա մեղադրում են, որ անցած նախորդ իշխանությունները են դրել այդ ծրագիրը, ու մենք չենք արել, որ ասենք չենք մինչև վերջ իրականացնենք եղել։ Եթե կան վատ ծրագիրը, ասենք, ինչ է մեր չկանգնեցրել, այս իշխանությունը։ Դե իշխանությունը առաջին եղել է Սեսարքսյանի նախագահության ուշացում էլ է, ու շատ տարածք երկ բնակիչներ ասենք ողում են, որ կարծունավետ չի, չլսեցին ու նորից էլ շարունակեցին։ Արդյոք մեղավոր էր նախկին իշխանությունը, ինձ ծրագիրը, որ չկարողացան կարծեցնել, եթե… Դե գիտեք ոնց է, այն որ ասում է, եթե դեղ ինչ է կանգ, այս աթոր կա, բան կա, վերցեք նստեք։ Հովիկ, կանգտում եք, հիմա նայք, եթե դեղը տարիս ես
ճիշտ չափով մարդը բուժվում է, տալիս է շատ չափով, կարող թունավորվի մեռնի, ճիշտ է։ Իսկ ամեն ինչը բանի մեջ է, չափի մեջ է։ Հիմա այն ժամանակ, երբ որ այդ առաջարկը եղավ, կային գյուղեր, 15 հոգի էր այդ գյուղում ապրում, հիմա գյուղում պետք է ընտրություն անցկացներ, ինչ անեիր, անիմաստ էր, և միտք եղավ խոշորացնել, հիմա այդ խոշորացնելը, եթե կող գյուղ կա, որ ասենք ապրում է 5000 հոգի, մի հատ է փոքրիկ գյուղ կա, որ ասենք 15 հոգի, հասկանալի է, որ այդ ճիշտ է իրար միացնելը, բայց եթե մի ամբողջ ուրեմն շրջան դարձնում ես մի համայնք, 30 գյուղ միացնում ես իրար, հասկանալի է, որ դա կառավարման դժվարացնում է կառավարումը եւ այլ եւ այլ։ Դրա համար խոշորացնելու իմաստը կար փոքր այդպիսի դեպքերում, եւ տարօրինակ է խոշորացումը, երբ որ դու զրկում ես մի 30-40 գյուղ ինքնակառավարման հնարավորությունից, եւ ուրեմն դարձնում ես մի շրջան ըստ էության։ Մենք մարզային այս կառավարումը իհարկե իրեն չի արդարացնում, եւ եթե խոսենք կառավարման արդյունավետության մասին, տարածքային կառավարման, իհարկե պետք է վերադառնալ այն սովետական Հայաստանի շրջանների համակարգին, որը որ ցույց տվեց իր տնտեսական արդյունավետությունը։ Այսինքն գյուղերը ունենում են ինքնակառավարման մարմիններ, շրջանը ունենում էր ընդհանուր ուրեմն համակարգելու այդ հնարավորությունը, եւ այլ մարզերը պետք չէին, որտեղ ասենք մանավանդ են Սյունիքը, ասենք այսօր Սյունիքի մի ծերից մյուս ծերը հասնել էլ չես կարող, արդեն թուրքերի միջով պիտի գնաս, բայց ընդ մի հատ ստորը բան է, պետք է կնիք կամ ստորագրություն կամ ինչ-որ բան մարզպետարանից եւ այլը։ Այսինքն իհարկե վարչատարածքային համակարգը ընտրված է շատ սխալ, երբ որ այն ժամանակ խոշորացման գաղափարը տրվում էր, այդ խոշորացման գաղափարի տակ չէր դրվում այնպիսի կիրառում, ոնց որ սրանք կիրառեցին, այսինքն մի ամբողջ շրջան 30 Արտաշատում 42 գյուղը, 42 գյուղը դարձեցին, հետո քաղաքներ հետը դարձեցին մի համայնք, դե արի 3000, հա, արի դե ամեն մի գյուղը, հա, առանց աշխատանք մնացին, առանց աշխատանք է իրա հերթին, բայց գյուղերի կառավարման դե հազարաթարց կա գյուղում, ինքնակառավարման դեպքում մի բան է, իսկ երբ որ դու զրկում ես մարդկանց ինքնակառավարման իրավունքից, ուրեմն իհարկե շատ դժվար կառավարելի համակարգ է դառնում, դրա համար շրջան եւ գյուղ այդ տիպի համակարգը շատ ավելի ճիշտ է, քան թե ուրեմն մեկ համայնք 40 գյուղով, հետո մարզպետարան, հետո ուրեմն կառավարություն, այդպես որ այսպես ամեն ինչ կարելի ասել, որ այդ խոշորացման գաղափարը եղել է, այո, եղել է, բայց եղել է այլ կիրառմամբ, ոչ մեկ 42 գյուղ չի միացել մի համայնքի մեջ։ Այո, դերը պատմություն է։ Մի գյուղում 1200-ից 1400 տնտեսություն կա, ամեն տնտեսությունում ասենք մի տան մեջ ուրա, թող 2 հոգի ապրի, մինիմում ասում, ես ուրա գնում ասում, յուղապետը չի կարողանում իր գյուղը այդ ամբողջ ղեկավարի, որ մնաց թե մի ամբողջ այդ մի ղեկավար այդ ամբողջ կարողանա համակարգել, շատ ասում աբսուրդ է, կոկորտիլոսը կարող է ասում, կոկորտիլոսը մի համակարգ է, որ այսինքն մենք չենք կարող ասեցնել դեր կանգնել, դե այդպես խոսակցությունը ամենա ուրեմն հիմարությունն է, որովհետեւ եթե քո ձեռը կա ազգային ժողով, դու ազգային ժողով կարող ես ցանկացած օրենք փոխել, փոփոխել եւ այլ։ Մեկ, երկրորդը, օրենքը ընդունված է խոշորացման մասին, բայց չի գրած մեջը ոնց խոշորացնես, այսինքն դա արդեն օրենքի կիրարկման գործընթացը տրվում է կառավարությանը, կառավարությունը պետք է այդ գործընթացը իրականացնի, դա այն ժամանակ ասում նպատակը այդպիսին էր, հա, իսկ հիմա կիրարկումը դարավ վերես նրա, որ մի ամբողջ ուրեմն շրջան դարավ մի համայնք,
Քելիներ առաջ բացած ասենք սովետական դարաշրջանի նման շատ արդյունավետ կլիներ։ Ելի չէ մարզպետարանները իմ ասենք ուղակի կան, այնպես նա աշխատանք չեն կան, բայց դու սովետ ես, դու սովետ, բայց հա դերական բոլոր աշխատողներ ասենք նախագահական, նախագահական չորեն կա, դեռ խոսի նախագահական, դու սովետի նախագահական, ախոր դեր չէ քան 1600, ի՞նչ է, այն ժամանակ ասենք հիմա ինչ են ասում, ինչ են անում։ Դուք ոնց եք դուք նեն բանն եք ասում։ Մենք մոտ արդեն լիում են 10% ոչ մի կոնտրակտի չարվի, ու սпасեն ինչը վրամանի։ Ասենք չունենք անանք ղեկավար, նշան պիլ, պետքա նշանակեն, չեն նշանակեն։ Ասենք ոչ հիմա չես կարող դասի ինտուիտիվություն կամ ինչ-որ պեճատով ոչ մի գործ չես կարող անել։ Այսինքն հիմա փաստորեն կյանքը սառեցված է, մարդկանց խնդիրները սառեցված են։ Այս իշխանությունների նպատակը ժողովուրդ, գիտեք, էլ եմ ասում, այս իշխանությունների նպատակը Հայաստանը եւ հայաթափելն է, հա, եւ մարդկանց համար ստեղծել այնպիսի խնդիրներ, որ այդ մարդիկ թողին հեռանան։ Դրա համար է այսպիսի ուրեմն որոշումներ են կայացնում։ Հիմա մարդը պարզ է, եթե խնդիր ունի, պետք է մի հատ պեչատ լինի, ես լինելնի, սպասում եմ, 1 սպասի, 2 սպասի, 3 սպասի, թողեք գնա երկրից։ Ուզում եմ ուզում ճանաչեն չեն կարող, քան այդ բոլի հարցերը ուզում լուծել։ Հիմա ես ավելի եմ ճանաչում։ Հիմա այսպիսի մի հարց է։ Եկա, ասեմ, տեսա, այս ձմերը անցավ, եկա գանանադեմ, գանանացանը եւ բարելավո խաղիները մարդիկի պայմանագիր կնքի, յուղապետարանը պետքա տեղեկան տա, որ մարդը գնա պայմանագիր կնքի, գործարանի կամ ինչ-որ մեկի հետ, որ նախ գործան որոշ տեղերում ասենք սուբսիդավորումը, ասենք ունակին։ Դա եւ այլն պայմանագրով ու դու այսքան տոննա, այսքան լոգա խաղող պետք է անասես։ Հիմա այդ քնիկը չկա, ուշանում է։ Հերթագրումով մեծ խնդրումա դիտել։ Այդ քնիկի համար գնալ են հասնել Արարատի մարզպետարան։ Այդ տեղը 42 յուրն ունի են ասում, յուղի մոտ 50%-ը ասենք այգիներ ունի։ Ոնց են ասում, ոնց են կարող կարկավորել եկան ոչ, երբ որ գյուղում էր հետո կոյանում։ Այսինքն սպասենք, որ գարնանը լինելու են հազարավոր նոր խնդիրներ գյուղացու համար։ Ավելի բարդ։ Դե, հետևաբար, մեր գյուղացությունը պետք է ոչ թե քվեարկի Նիկոլին, այլ որ ասենք շատ տեղերում անգամ ինչ 60% ձայներ հավաքել այդ կերպարը, այլ պետք է ուրեմն հասկանա, որ պետք է անցնել ուրեմն ազգային հայրենասիրական ուժերի կողմը, պետք է անցնել մեր շարժման կողմը, պետք է գնալ մեր հետևից։ Այս է եզրակացությունը, որ քանի սրանք կան, ամեն ինչ, ինչ որ իրենք կանեն, սկսած պատերազմից վերջացրած այ խոշորացման խնդիրներով, անելու են վատ, անելու են ի վնաս մեր հայ ժողովրդի, Հայաստանի քաղաքացու։ Այս է այսինքն եզրակացությունը դա պետք է լինի։ Եվ մարդիկ, այ դուք հիմա գյուղերում եք, շրջաններում եք, շփվում եք, ասում եք, այս դուք ընտրեցիք բանը, ամառը 60%-ով։ Չէ՞, կարծեմ արտաշատում 60%-ի կարգեր։ Հա, Նիկոլի ստացած ձայներ։ Դե հիմա բարձր է, ինչ որ մի մասը ստիպել են, մի մասը կերծել են, մի մասը բան, բայց էլի մի 50% երևի տված կլինեն։ Այդ 50%-ին պետք է ասել, այ ընկերներ, դուք հիմա որ ձայն եք տալիս, ընդամենը կես տարի հետո ճաշակում եք դրա ուրեմն պտուղները։ Ճիշտ է, կամ ասենք նույն արագացոտնում էլի կարծեմ 60%-ի կարգի։ Բայց այս վերջում ներողություն, մեր յուղում այս վերջի ընդրություններին, որը մի ամիս առաջ եղավ, կարելի ասել, հաղթանակ չտարեց։ Հա, ձեր յուղը, հասկանալի։ Այս հիմա այդ կրիկն էլ գնում է։ Մեր անա լիմոնցունից ընտրվել է տեխնացում։ Այդպես է հիմա որ չի նշանակում։ Իրա փողարը մեկ ուրիշին են դրել, դա ձեր մերս բրվել է տեղա կենում։ Եթե լսոր առանութը, ունդանիսի։ Դեդ հրանտին մանրամասն կասես, այդ ինչ հաշի։ Փոքր այդ ծրագիրը եղել է, փոքր, ասենք գյուղերի, փոքր էլ է, որ միավորվել է շրջանային կառավարման, զարգացման համար, ոչ թե շրջանները դարձնել, այսինքն կանույնը աշտարակը, հսկայական գյուղեր են, հսկայական գյուղերը իրար միացրեցին դարի կառավարի։ Գյուղ կա, հա, ընտրեմ։ Որ հարցնում են Սերժ ժամանակը, այդ դերի օրինակը բերեք, ասած մարդը ասում է քիչ դեղ, այս բուժումը կլինի, ոչ թե նա բերել է այդ ամբողջ։ Չէ, ուղղակի ուրիշ մոնարշեցի, եթե մենք նախորդ իշխանություններն էին բերել, մենք էլ չենք կարող այդ կանին ծրագրել։ Կարելի ասում, եթե դու ունես ազգային ժողով,
Ազգային ժողով ունես, ցանկացած օրենք կարաս փոխես, ցանկացած նոր օրենք կարաս գրես, կառավարություն ունես, կարաս կիրարկես այդ օրենքի, օրենքը ասում աստեղից ստեղ, բայց ո՞նց ես անում, դա արդեն բան է։ Հիմնականում խոշորացրեցին այս համայնքային ընտրությունների, որ արդեն դա է, բան է, դա յուտի համատեսա, թե ուշակ ենք ուսում, կարի ասենք, ես էր այն շրկած երկու բան, իմ համոզմամբ, կապիտալ ազգություն չունի, դենիզամի շունակում, եթե դրեն Սավճակ կա, ես մայն չոր մի բան ավում այդկան, իր ասետվականությունը վաճարում այդո Սիմենեն Մարգարիտը, երկ Ռուսաստանի խաղարտացի տարտարությունչացի, ես տեղ ջո մեն ես դու գրավիչ կգան ողոզ մանի թշտանի դրկա, կարնի, բայց իր ասետականությունը կպաշպանի ինձ ասին թե ադրբեջանցին Եթե բոլորը դեն էլ են, բոլորը ասմ են չէ, չեի կարը կոսորացին է ապնչը։ Ինչու եվ ասում է, ուսանչեր գաղապարն են, բանածերն են, լոզինչեր ասեց է, են բարեն ու ստեղծել այդիսի երկի, որպես է անում երկի, ձայն ու ասում է։ Սմյոնական զովագյուղը ներկայացած մասնակցեցին համայնքային ընտրությունների զարգացման Մի րոպե, հա, հիմա հասկանալ է Աշո ջան, թե ցավոք սրտի մենք գործ ունենք այնպիսի իշխանությունների հետ, որոնք նախ կարող են շրջանցել նման ուրեմն կետը, ձևականորեն գյուղապետին ստիպել ինչ-որ բան ստորագրել, գաղտնի իր գյուղացիներից շատ անգամ, կամ ավականու ստիպմի ավականու կեղս նիստանեն եւ այլ, որտեւ քաղաքացիները դեմ են, գյուղացիները դեմ են, մենք դա տեսնում ենք, քաղաքացիները այդ մարզային կենտրոնների էլի դեմ են, մենք դա տեսնում ենք, բայց տեսնում ենք միաժամանակ, որ պրոցեսը գնացել է, որովհետեւ խափում են, կեղծում են, ստիպում են, խափում են, դե մարդիկ են խափվում են, ցավոք սրտի միջև Նիկոլ են քվեր, ուրիշ այլ հարցեր չէ, ես ունեմ այլ հարց, ես ուղղակի սպասում եմ, որ եթե ուրիշ հարց չկա, անցնենք հետևել հարցին, հարգելիներս, ուրեմն մենք գիտեք ստեղծել ենք շարժում